Ինչա սիրահարվել է։ Ու դու ոնց ես սիրահարվել։ Սիրահարվելը էնի է, որ գլխիդ մեջ զնգում է, այդ նշանակում է, որ դու սիրահարվել ես։ Սիրահարվում ես, ու զնգում է գլուխդ։ Բայց դու լսում ես այդ զնգոցը, որ շատ ուժեղ է, բայց ուրիշները չեն զնգում։ Քո ուղեղի մեջ է այդ զնգոցը։ Զնգում է, ու դու լսում ես, բայց ուրիշները չեն լսում։ Ես ոնց եմ սիրահարվել, այդ է նենց։ Առաջին դպրոց գնալուց ես գնացի մտա դասարան։ Հետո դասարանում ես բանը շատ ուրախ էի։ Առաջին օրը ընկերուհին մեր հետ բարի էր, բայց երկրորդ օրը, երրորդ օրը արդեն չար էր։ Հենց ես տեսա Թամարիկին, երկրորդ օրն էր եկել։ Հենց ես տեսա, արդեն սիրահարվեցի։ Գլխումս զնգաց։ Բա իմ գլխի մեջ չի զնգում։ Որովհետև դու հələ չես տեսել նրան, ում իսկական սիրահարվել ես։ Հա։ Ոնց տենեմ։ Անենց, պետք է գտնես։ Ոնց գնամ, սենց սաղին նայեմ, հենց գլխի մեջ զնգա, ուրեմն վсё։ Պետք է սաղին չնայես։ Բա։ Պետք է կյանքդ ապրես, մինչև մեկի տենալը, որ գլխիդ մեջ զնգա։ Ու որ զնգա, այդ ինչ կլինի։ Այդ նշանակում է սիրահարվել։ Համ էլ պետք է սիրահարվես ու զնգա։ Համ էլ սենց մարդուն սիրես շատ շատ։ Համ էլ մարդու գլխի մեջ, համ էլ իր այդ մարդու աչքերի մեջ պետք է այսպես սիրանավի բան անես, մի գիծ, այսպես սիրանավի, նայ։ Այդ սիրանավի գիծ անցնում, ու այդ նշանակում է ձին։ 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 Բխեն սիրանավի։ Կարա ուրիշ գույներ անցնում։ Բա։ Բայց սիրանավին է ամենաուժեղը։ Հա, ամենաուժեղը սիրանավին է։ Էլ ինչ կպատմես Ու դու սիրահարվելու չես մասին։ տեսել այն ինչ անունը, Ատել Տրանսիլվանիա։ Հա, տեսել եմ։ Որ Ջոնի մեջ ու Էյպրիլ։ Հա, էլ ինչ կպատմես։ Հա։ Էլ ինչ կպատմես սիրահարվելու մասին։ Ոչ մի անել բան չկա։ Սա պատմեցի։ Հա։ Հա։ Թամարիկի։ Համ էլ մի բան, որ սիրահարվում ես, պետք է նմանություն ունենաս։ Всё։ Որ չունեցար նմանություն, չպիտի սիրահարվես։ Հա։ Լավ։ Չէ, կարա սիրահարվես։ Բա։ Բայց ուղղակի աղջիկը պետք է սիրահարվի տղուն, իսկ տղան աղջկան։ Հա, ուրիշ ձև էլ ա լինում։ Չէ։ Հիմա մի րոպե, բա դու խս Թամարիկին սիրահարվել։ Որովհետև մենք իրար հետ նմանություն ունենք։ Օրինակ, ինչ նմանություն։ Մենք երկուսս նույն տարիքի ենք։ Երկուսս իրար շատ ենք սիրում։ Ու բանը ինչ էր։ Ինքը քեզ սիրում է։ Ինչ գիտես։ Որովհետև միշտ ֆիզկուլտի ժամին ինձ ա նայում, միշտ դասերին ինձ ա նայում։ Բայց կարող է չի սիրում, կարող ուղղակի նայում է։ Ախի ենք նայում։ Ես իմ։ Համ էլ ինքը միշտ ինձ տպեր ա ուղարկում։ Տպեր։ Ինչ տպեր։ Ասենք մի օր ուղարկել էր սրտիկ, մի օր Հա, լավ, всё, ուրեմն սիրահարված է հաստատ։ Հա, սիրահարված է։ Բանն է, մի օր ուղարկել էր սրտիկ, մի օր նետով սրտիկ է, որ լինում է։ Հա։ Մի օր էլ вообще լիքը սրտիկներ էր ուղարկում մի թղթի վրա։ Մի օր մագնիս էր ուղարկում։ Հիմա դու Թամարիկին ես շատ սիրում, թե ինձ։ Սիրահարվել է շատ եմ սիրում Թամարիկին, սիրել է շատ եմ սիրում քեզ։ Բայց օրինակ, եթե ես ու Թամարիկը մեռնենք, ում կփրկես։ Երկուսին։ Բայց չէ, եթե մեկից կարողանաս փրկես։ Конечно же, քեզ։ Հա։ Խի բա։ Որովհետև Թամարիկը